Կոսմո Մանյան շարունակվում է, և այսպես, հուլիսի 25-ին, Թումանյան 40 հասցեում, Մավի ժամանակակից ջինսային հագուստի խանութ սրահ կանանց և տղամարդկանց համար։ Միայն այդ օրը հատուկ քեզ համար սպասվում է 35-55% զեղչ ողջ տեսականու համար։ Իսկ եթե գնում կատարես ՎՏԲ Կոսմոպոլիտան Վիզա քարտով, կստանաս բացառիկ հնարավորություն շահելու անակնկալ նվերներ։ Կոսմոմանիա, քո նոր տարերքը։